Արվեստի ճախրանքն է նրա հոգում։ Անշունչ նյութին նա շարժում ու շունչ է տալիս։ Երևակայության թրիչքը նրան մշտապես հող հայրենին է ուղորդում։ Նա բժշկում է մարդկանց, նա հոգևորով է նաև բժշկում։ Խաղաղության ու բարության պատգամն է նրա արվեստում։ Նա արվեստի նվիրյալն է, Մկրտիչ Տարակչյանը։ Կանադահայ բժիշկ քանդակագործ Մկրտիչ Տարակչյանը ծնունդով Հալեպից է։ Բարձրագույն կրթություն ստանալու նպատակով 10-ամյակներ առաջ մեկնել է Կանադա։ Այստեղ ստացել է բժշկի որակավորում։ Սակայն մանկուց քանդակի նկատմամբ սերը դրդել է հավասարապես նվիրվելու արվեստին։ Մկրտիչ Տարակչյան մարդն ու արվեստագետը խորությամբ կրում է իր նախնիների հիշողությունը։ Հայրը Մալաթիայից է, և նրա մանկության ծանր հուշերը մահով ու կորուստներով լեցուն հանգիստ չեն տվել ծնողին։ Որդին պատմում են, որ հայրը այլևս երբեք չի կամեցել վերադառնալ այն վայրերը, որտեղից հեռանալով ծանր հուշերի ու տպավորությունների հարազատների կորստի ցավի բեռով կքված ստիպված էր անցնել ամբողջ կյանքը։ Իսկ ահա որդին պահանջատեր է, Սարդարապատի ազգագրական թանգարանում ցուցադրված գործը սպասելով հատուցման խորագրով հենց պատկերների լեզվով հայի արդար պահանջատիրության մարմնացումն է հիշել ցեղասպանության նահատակներին, վերագտնել կորսվածը։ Ես սպիրկի մեջ զնած մեծացած այմն եմ և տևական հայրենիքի գարոտ ունեցած ենք, տևական մեծացած ենք ազատ անգախ հայրենիք ունենալու և հայրենիքին պատկանելությունը միշտ մեզի համար պատիվ եղած էր, հիմա որ այդ առիթ ունենք, անշուշտ տևական այստեղ կամ դարեկան այցելություններ ունեմ հայրենիք, կորձերս կուզեմ այստեղ դեղադրել, արդեն ծանոթություններ ստացած եմ տարբեր արվեստագետներու հետ և ինչ-որ իրարու հետ կապ կա, ինձ համար մեծ վարդություն է, ծնունդով Սիրիային եմ, բայց Սիրիային մեկնել ես վերջ այլևս կա հզված է, մասնավոր պատկանելություն չունիմ, իմ պատկանելությունս իմ հայրենիքը Հայաստանն է և նաև իմ ապրած երկիրս Կանադան։ Ինքնուրույնաբար դասեր քաղելով և դեպի քանդակը ոչ սովորական ճանապարհով գնալով, Տարակչյանը հնարավորինս զերծ է մնացել այլոց ազդեցություններից։ Մկրտիչ Տարակչյանի խորհրդատուն արվեստում եղել է նշանավոր քանդակագործ Արտո Չակմակչյանը։ Կոմպոզիցիոն կառույցի իր ուրույն լուծումներն է մշտապես փնտրում արվեստագետը, և նրա քանդակների մի զգալի մասը հենց այդ ուրույն մոտեցմամբ են կառուցված։ Մկրտիչ Տարակչյանը ինքնուս արվեստագետ է, բայց անուս չէ։ Փոքր տարիքից նա ուրեմն հետաքրքրվել է արվեստով, նկարել է, քանդակել է, սպաղվել է աշակերտական շրջանին նույնիսկ, և հակառակ նրան, որ ինքը ընտրել է բժշկությունը իբրև մասնագիտություն, իր ամբողջ կյանքի ընթացքում նա թե նկարել է և թե քանդակել է սիրողական կետնի վրա։ Բայց բարեպախտություն է ունեցել ուրեմն հանդիպելու նախ Արտո Չակմաջյանին, որ Արտո Չակմաջյանը ոևի անուն չէ, մեծություն է, վայելել է նրա մտերմությունը, լսել է նրա խորհուրդները, կարող ենք ասել անուղագի օրեն նա ինչ-որ չափով աշակերտել է իրեն, շատ բան է ստացել նրանից, որովհետև իսկ ավելի քան 3 տարիներ առաջ, երբ որ բադահապար ընկերոջ մի հետ ես այցելեցի իր տունը, պարզվեց, որ ինքը արվեստի գործերու հավակորդ է, նաև միաժամանակ նկարում է և քանդակում է։ Երբ ինձ հարցրեց իմ կարծիքս, ես ամենայն տաժանությամբ կարող եմ ասել, իրեն ասեցի, որ քո մոտ գույնի և գիծի զգացողությունը շատ ավելի նվազ է, քան ձավալի և լուսասվերի զգացողությունը։ Ուրեմն դու պետք է թողնես նկարելը կորձես չի, քո կորձը չի, պետք է ավելի հմտանաս և զարգացնես քանդակելու հնարավորությունը։ Եվ ավելի ար պատճառություններ տվեցի, թե ինչու, նա հասկացավ, ընդունեց, և այսօր նա չի նկարում արդեն, նույնիսկ բացահայտել է իր բժշկական գործունեության, ասենք, նվիրած իր ժամանակը, և հատկացնում է քանդակին, որովհետև գնալով քանդակագործության մեջ նա դառնում է ավելի մասնակետ։ Մկրտիչ Տարակչյանի քանդակներից շատերն իրենց կարևոր տեղն են զբաղեցնում հայաստանյան մշակութային օջախներում։ Դրանք քանդակագործը նվիրել է Հայաստանին։
Հայրենիք կատարած վերջին այցի ընթացքում Մկրտիշ Տարակչյանն իր հեղինակած Շարլ Ազնավուրի Կիսանդրին նվիրեց մեծանուն շանսոնյեի Երևանյան թանգարանին։ Արվեստագետը ցանկություն ունի քանդակի մեծադիր տարբերակը տեղադրել Մոնրեալի զբոսայգիներից մեկում։ Հենց այդ քաղաքից է մեծանուն շանսոնյեն սկսել իր բեմական գործունեությունը։ Մկրտիշ Տարակչյանը հայաստանյան վերջին այցի ընթացքում Արամ Խաչատրյանի տուն թանգարանին նվիրաբերեց երաժշտական թեմայով 4 քանդակ, որով էլ ամբողջացվեց թանգարանի սփյուռքին առնչվող ցուցադրության հատվածը։ Ես երաժշտության սիրահար եմ, միշտ երաժշտություն կնեմ, բայց երաժշտություն արտադրելու ոչ մի կարողություն ունեմ, ուրեմն երաժշտության հանդեպ սերս կցուցաբերեմ իմ երաժշտական թեմաներով գործեր արտադրելով, ասում գործերում մեկ մասն է, ուրիշ դակավին երաժշտական թեմայով գործեր ունեի, ուրեմն ցուցահանդեսես վերջ ուզեցին, որոշ դեղեր ուզեցին ասկանտակներեմ մի քանի հատ, բայց սի 4-ը միասին դեղը պետք է, նույն դեղը պետք է դեղատրվի, երբ այսա 2000 առաջ այստեղ էինք, թանգարան այցելեցի, տեսա ամենահարմար վայր այստեղ է, այս արձանները տեղադրելու, մշակույթի նախարարության հայտնեցի փապակս, նաև թանգարանի դնորոշության և սիրով ընդառաջվեցավ, ուրեմն քանդակներ այստեղ տեղադրեցինք 4-ը միասին։ Մկրտիշ Տարակչյանի մեկ այլ աշխատանք ամերիկահայ անվանի կոմպոզիտոր Ալան Հովանեսի քանդակը, տեղադրված է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ Մկրտիշ Տարակչյանի ստեղծագործությունները զարդարում են նաև օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնը, այստեղ ներկայացված է Սիրամարգ խորագրով բավականին ինքնատիպ աշխատանքը։ Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանն է տեղադրված երգող վարդապետը քանդակը։ Տարակչյանի աշխատանքներից կան նաև Եղիշե Չարենցի տուն թանգարանում, ժողովրդական արվեստի թանգարանում, ժամանակակից արվեստի թանգարանում, արվեստի ակադեմիայում և այլ մշակութային ու կրթական հաստատություններում, ինչպես նաև Վաշինգտոնի և Օտավայի հայկական դեսպանատներում։ Ինքը հետևում է մի ուղղության, քանդակի մի ուղղության, որը այնքան էլ հեշտ չի, հետևյալն է։ Այս ձևի քանդակորները իրենք թե ռեալիստ են, թե պետք է կարողանան իսկական քանդակեր պատկերել գերբարը, և թե միաժամանակ նրանք գնում են դեպի գիսավերացականություն, այսինքն գերբարի մի մասն են միայն քանդակում և դալիս են ամբողջականի դպավորություն։ Մկրտիշ Տարակչյան քանդակագործի ստեղծագործություններից է աշխարհահռչակ կանադահայ լուսանկարիչ Յուսուֆ Քարշի Կիսանդրին, որը տեղադրվել է Կանադայի մայրաքաղաք Օտավայի կենտրոնում ի պատիվ հայ-կանադական 25-ամյա դիվանագիտական հարաբերությունների և Կանադայի 150-ամյակի արթիվ։ Տարակչյանի ընթերցողը արձանն էլ Մոնրեալի հանրային գրադարանի մուտքի մոտ է տեղադրված։ Իսկ անցյալ տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանատանը տեղադրվեց Տարակչյանի մեկ այլ աշխատանք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի առաջին դեսպան Արմեն Գարոյի Կիսանդրին, որի հանդիսավոր բացմանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության նախագահը, ամերիկացի և հայ պետական քաղաքական հասարակական գործիչներ։ Մկրտիշ Տարակչյանի նոր աշխատանքը Կոմիտաս վարդապետի հուշարձանը տեղադրվեց Մոնրեալում Հայաստանի անունը կրող պուրակի դիմաց։ Հենց այդ իրադարձությամբ էլ նշանավորվեց Կոմիտասի ծննդյան 150-ամյա հոբելյանը։ Կանտակը պատրաստել են առաջ արդեն մտքիս մեջ պատրաստված գլա, և վերջը կցևավորեմ այդ մեկ գավի կամ մոմի միջոցով կվերածեմ կանտակի։ Կանտակներս ընդհանրապես շարժում վիճակի մեջ են, գայուն վիճակ մեջ է, միշտ շարժումի մեջ կտեսնենք, որ անոր կողքին նաև կիսանդրիները, անհատներու քանդակները, որ կպատրաստեմ, կպործեմ այդ անհատի, այդ անձի բնորդի անհատականությունը դուրս բերել, նմանություն են անդին, պետք է նաև իր անհատականությունը, իր ներքին ապրումներու պատկերը տեսնել թիմականդակի վրա։ Մկրտիշ Տարակչյանը ներկայումս աշխատում է Արամ Խաչատրյանի Կիսանդրու վրա, որն իրականացվում է Արամ Խաչատրյանի տուն թանգարանի պատվերով։ Մկրտիշ Տարակչյանի քանդակները թե բովանդակային և թե աշխարհագրական առումով ընդգրկուն են, սակայն նրանց բոլորին միավորում է մի կարևոր ընդհանրություն՝ հայկականությունը։ Այս մեկը գնմանցնեմ հին ժամանակ միջակետքի մեջ
երբ մարդիկ չէին գրնար երթալ իրենց աղոթադեղիները, շատ հին ժամանակ փոքր արձանիկներ կսարքեին ասվածներում և այնտեղ կդեղատրեին, որպես իրենք այնտեղ ներկայանան այդ աղոթադեղի մեջը, ուրեմն իմ վարակայիս այլ կանտակներս ինձ այստեղ ներկա կպայեն։ Մկրտիշ Տարակչյան արվեստագետ բժիշկը իր տարբեր քանդակներով արտացոլում է ժամանակի մշակութային դիմագիծը, տարբերակվելով կյանքի ներդաշնակ շարունակականությամբ և հատկապես հույսով։Այն փաստը, որ Մկրտիշ Տարակչյանի համար հայրենիքում ներկայացված լինելը մշտապես կարևորվել է եւս մեկ անգամ փաստում է արվեստագետի ու հայորդու նվիրումն ու սերը առ հայրենին ու ազգը։ Մնում է միայն շնորհակալություն հայտնել նվիրյալ հայորդուն ու արվեստագետին, Մկրտիշ Տարակչյանին այն մեծ նվիրումի համար, որով տարեց տարի հարստանում են հայրենի մշակութային օջախները և ասել. Վարձքդ կատար, վարպետ։